Նախորդ դասախոսության մեջ մենք խոսեցինք շատ պրիմիտիվ սկզբնական հեթանոսական կրոնների մասին, որոնք փաստորեն ինչպես է ինտելեկտուալ ստել մեջ, ինչպես ենք ասում, լճացման մեջ էին գտնվում և չկարողացան զարգացնել իրենց հեթանոսական կոնցեպտները, միջև 1776 թվականը, երբ որ Գերմանիայում Adam Weishaupt անունով այսպես կոչված փիլիսոփան սկսեց հրատարակել իր գրքերը «Ֆիկցիա և փիլիսոփայություն և կրոն», և նա բացառիկ հաջողություն ուներ կազմակերպելու աշխարհի հեթանոսական ուժերը արդեն որպես կրոնական և քաղաքական ծրագիր և անելիքներ, այսինքն թե դա պլան էր։ Ահա Adam Weishaupt-ը գրում է, որ ամեն ինչ ինքը փայլուն կվերակազմակերպի, այսինքն քրիստոնեությունից հետո, երբ որ քաղաքակրթությունը շատ առաջ գնաց և հասավ երկնային արքայությանը, ահա նրանք բերեցին իրենց հակադրվող ընկած հրեշտակների ներկայացուցիչները, որոնք կոչվում են իլյումինատիներ, այսինքն լուսավորողներ։ Եվ ահա դա մի գաղտնի կազմակերպություն է, իլյումինատիների կազմակերպությունը, որոնք շրջանառության մեջ դնելով փողը, ունենալով այդ բանկային համակարգերը, ստեղծեցին 18-րդ դարից ամենավտանգավոր հեթանոսական գլոբալ այս սիստեմները, որը գալիս է մեր թվականությունից առաջ 600-700 տարի Բաբելոնում ստեղծված Կաբալայի հրեական մոտարապես մոդելով, և նրանք ունեն դեռ այդ դարերից հրեաների կողմից արձանագրված տների տոհմածառերը, որոնք իբր թե ընկած հրեշտակների Լյուցիֆերի ժառանգորդներն են, և որոնք բնակվում են անմահորեն Ատլանտիս կոչվող մայրացամաքում, և այդ նրանք էին, որ խառնվում էին նրանց դուստրերը Աստծո զավակների հետ ջրհեղեղից առաջ, և Աստված քանդեց հին աշխարհը, բայց ահա այդ գաղտնի գիտելիքները պահպանվեցին, ժառանգությունները կա, և ահա նրանք դուրս են եկել այսօր իբր թե քրիստոնեական կազմակերպված կրոնի դեմ, որը բռնակալություն է, և ահա նրանք դա անելու համար, ես ձեզ արդեն ասել եմ, երբեք Աստված թույլ չի տալիս մարդու ինչպես թե շեղումը, եթե մարդը հետևում է իր հայտնություններին, բայց ահա Սատանան կարողանում է մարդկանց շեղել, համոզելով նրանց, նրանց ինտելեկտը գրավելով, բանականությունը գրավելով, և ահա նեոկոմունիզմի նոր մոդելը 21-րդ դարի կեսերից Adam Weishaupt-ի տեսությունների վրա հիմնվեց որպես նոր դարաշրջանի դեմոնիզմը, այն կոչվում է ջրհոսի դարաշրջան, Zeitgate. Zeitgate նշանակում է աշխարհի հոգի։ Ահա ինչ են անում, նրանց լավագույն տեսաբաներ է Թոմաս Փեյնը, որը իրենք ունեն իրենց ակադեմիաները, որոնք աշխատում են ցույց տալ, որ Քրիստոսը և քրիստոնեությունը առաքյալներով, աստվածամոր գույս համաստեղություն և այլն, դրանք համապատասխանում են կոսմիկական գնոստիկ կերպարների հետ, մատերիալ են նրանք։ Այս նոր հեթանոսական հուդա ագնոստիկ մասոնական պաշտամունքը, դա նեոմարքսիստական սոցիալ-քաղաքագիտական նախագիծ է, որը կոչվում է Վեներա, այն հեթանոսացնում է քրիստոնեությունը,
ինչպես գիտենք եւ մեզնում ցածր լոջի վարդանանց ասպետները, որը պատկանում են այս լոջերի ուրեմն թերապետությանը եւ կատարում են նրանց կամքը, նրանց գործն է հենց քրիստոնեությունը, Սուրբ առաքելական կրոնի ձուլել, միաձուլել հեթանոսական ծեսերի հետ։ Այս նեոկոմունիստական միստիկ գնոստիկ համաշխարհային կայսրությունը պետք է փոխի Աստծո եւ Արարչի հասկացողությունը, մանավանդ բարոյականությունը, հիմնված աշխարհի հումանիզմի վրա, որը տալիս է մարդուն նաև բարոյական ազատություն, դա լինի սեքսուալ, դա լինի մարմնական կառուցվածքի, ինչպես տրանսջենդր եւ այլն, հաճույք ստանալու մարդկային իրավունքի վրա, մարմնական եւ հոգեվոր կերտվածքի վրա ըստ մարդու ցանկության, եւ վերջապես մարդկանց ուղղել այն մտքով, որ դժոխ կգոյություն չունի, դա պարզապես շատ դաժան է, եթե Արարիչ այդպիսի պլան ունի, եւ ահա մարդը իր անունն ունի, իր երջանկությունը, իր մարմին ամեն ինչը կառուցելու, եւ դրա համար նրան չի հասնում ոչ մի արարչական դատաստան, այսինքն վերջին դատաստանի կոնցեպտը իրենք ժխտում են։ Զեյդգեյթը քաղաքական կրոնական ուրեմն շարժում է, հիմնված նույն ուտոպիստական սոցիալիզմի վրա, եւ նրանք օգտագործում են սուտը եւ մանիպուլյացիան ժամանակակից գիտության բոլոր ասպարեզներում։ Զարմանալի է, որ ահա 1990-ական թվականներին ՀՍՍՀ-ի փոզումից հետո արևմտյան քրիստոնեական քաղաքակրթությունը կտրուկ շրջադարձ կատարեց իր քրիստոնեական ինքնությունից եւ արժեքներից եւ սկսեց կառուցել նոր աշխարհ, որը քաղաքական առաջնորդները կոչում են նոր աշխարհակարգ։ Զեյդգեյթը դա նեոհեթանոսական, ագնոստիկ, նեոմասոնական, սոցիալ-քաղաքական, հոգեվոր մշակութային շարժում է, որը թիրախավորում է կրոնները, քաղաքականությունը, արվեստը, երաժշտությունը, ճարտարապետությունը, դա նեոթեոսոֆիստ հասարակություն է, հիմնված թեոսոֆիզմի վրա, կարծեմ այդ մասին ես խոսել եմ, եթե դարձեք լսեք անպայման, որի հիմնական նպատակն է լուծարել Հիսուս Քրիստոսի անձի հարցը, քանդել քրիստոնեական քաղաքակրթության հիմքը, արմատախիլ անել այն ամենը, ինչ նշնչված է անձամբ Հիսուս Քրիստոսի անհատականությունից։ Այս նեոհեթանոսությունն իր հիմքում վերածնված մարքսիստական աթեիզմ է, որը Արարչին նույնականացնում է նյութական տիեզերքի հետ որպես էներգիա, աստղային ծպսյալ ծագում, եւ դրա խորքում, ինչպես ասացի արդեն, վայշապտի տեսությունը, դա այն է, որ իրենք ընտրյալ Հավը ներկայացնում են Լուսիֆերի ժառանգությունը, իլյումինատիներ, եւ փաստորեն սա գիտականացված դեմոնիզմ է։ Ջրհոսի այս դարաշրջանը, որը իրենք սկսեցին գործադրել 21-րդ դարից, անտեսանելի վերակազմակերպված բաբելոնյան աշտարակն է իր սյուներով։ Սա միստիկ պատկեր է, որոնք իրենք իրականացնում են, իրենց բարձրագույն իլյումինատիների, բանկային կառուցվածքների եւ հատկապես Վեներա նախագծի հետ, որի նպատակն է գլոբալ ռեսուրսների վրա հիմնված սոցիալ-տնտեսական ծրագիրը, որը նախատեսում է երկրի էներգիայի, բնակչության, տեղեկատվության, սննդի եւ կրոնի ամբողջական վերահսկողություն։ Իրենք ստում են, ասելով, որ ահա ՄԱԿ-ը այնտեղ է կռիվները դադարեցնելու, ազգամիչյան սովը դադարեցնելու, իրականում իրենք են հիմնականում նախադրյալներ ստեղծում եւ այդ միջազգային տերորիզմի եւ սովի եւ վակցինացիաներով մարդկանց կոտորածի։
Aha հիմնականում այս Zeitgeist-ի ծրագիրը Illuminati-ների կատարում է նաև նոր Վատիկանի մասնական թվականներից հետո անցյալ դարի նվիրաբերությամբ, որը կամաց-կամաց նպատակ ունի intellectual shift անելու, որպեսզի Հիսուս Քրիստոսի երկրպագությունը փոխարինվի Լուցիֆերով եւ ոչ մեկը դա չնկատելով նրանք ստանան այդ հոգին եւ անգամ երբ որ ասում են Հիսուս Քրիստոս, որովհետեւ իրենք լսված են պիղծ հոգիներով, բարոյական անգում, գիտակցության խամրում, նրանց մեջ պիտի աշխատի միայն Լուցիֆերը։ Այդ է պատճառը, որ այսօրվա կաթոլիկ եկեղեցին այլևս չի սովորեցնում բարոյական արժեքներ, վեհ մշակույթ, արդարադատություն, Աստծո ճշմարիտ երկրպագություն, նրանք փոխել են դոկտրինները, մերժում են դոգման և վերացրել են կանոնական ծեսը։ Փոխարեն նրանք առաջարկում են գեղեցիկ համայնքային երեկույթներ, հաճելի ժամանակ և այս երջանիկ լինելու սին և հիմարային այս տրամադրությունները։ Ակվարիումի դարաշրջանը, ինչպես ասացի, դա հիմնական խոսնակ կախարդ ծնելու նաև դարաշրջան է, որը պաստորեն դարձնում է քաղաքացիական, բարոյական և կրոնական օրենք, այսինքն թե ես արդեն ձեզ բացատրել եմ, խոսնակ կախարդ լինելու չափանիշները հաջողակ այն մարդիկ են, որոնք կարողանում են արմատացնել հասարակության մեջ դեմոնիզմը սնող երեք գործառույթները՝ մարդասպանությունը, մարդակերությունը և պեդոֆիլիան։ Եվ ահա դրան է ծառայում նաև ամբողջ կապիտալը համաշխարհային բանկի, իրենք միայն ֆինանսավորում են քաղաքական այդ նախագծերը, ֆինանսավորում են նաև ամբողջ այդ դրագի, այդ թմրամոլության շրջանառություն ամբողջ աշխարհով մեկ, տերորիստական շարժումները, ազգամիջյան բախումները, և դրանք ամբողջովին կառավարվում են Zeitgeist այս կենտրոնի վարպետներից։ Սիրելիներս, Zeitgeist-ը մի ժամանակ, հիմա չկա, ես նայում եմ, սրանից մի 15-20 տարի առաջ իրենք ներկայացնում էին իրենց կրոնական դոկտրինը, որը ես արտագրում էի և հրատարակեցի այս փոքրիկ գիրք այդ մասին, և պաստորեն նրանց բոլոր կետերը, որոնք իրենք ներկայացնում են, ամբողջովին անհեթեթություն է։ Օրինակ, Zeitgeist-ը ասում է, Հիսուս Քրիստոս երբեք գոյություն չի ունեցել։ Տեսեք, Սուրբ Հովհաննես Ավետարանիչը ասում է, ով որ ժխտում է Հիսուս Քրիստոսի պատմական ազնվորությունը, նա հակա Քրիստոսն է, 666-ն է։ Այսինքն Zeitgeist-ը ներկայացնում այս Kissinger-յան, այս Illuminati-ների կազմակերպությունները, որ հիմա հասել ենք այստեղ, ամբողջ աշխարհը lockdown-ի մեջ է։ Ահա նրանք են ասում, Հիսուս Քրիստոս երբեք գոյություն չի ունեցել։ Եվ սա այս գաղափարախոսությունը գալիս է եգիպտագետ դոկտոր Յան Ասմանից, դոկտոր Բադրիա Սերին և այլ մարդկանցից, և ապացույցներ եմ բերում, որ ահա հին Եգիպտոսում եղել այս արևի պաշտանմունքը Օսարիս, և ըստ երևույթին այս Օսարիսը արևադարձի, որը համանգնում է դեկտեմբերի 25-ի մոտորապես այդ դարաշը այդ թվի հետ, երբ որ Հիսուսի ծնունն է։ Այս նեո աթեիստները ասում են, որ Քրիստոսի անձը պաստորեն հեքիաթ է կապված այդ Օսարիսի հետ։ Հիմա փորձենք ժխտել սա, բերելով Սաղմոս 72-ի 11-ը, թող բոլոր թագավորներն ընկնեն նրա առաջ։ Ուրեմն Հիսուս Քրիստոսի ֆիզիկական ծննդից առաջ
Աստծո որդին եւ մարդկության փրկիչը հայտնի էր նրանց գալը եւ միջև անգամ բաբելոնյան այս առասպելները օզարիսը ամբողջ հեթանոս ազգերը անգամ գիտեին որ ահա Աստված պիտի մարտանա մարգարեները բոլորի համար էին գիտենք նաեւ որ հնագույն ժամանակներում անգամ գիտեին իրենք որ պիտի Քրիստոսը ծնվի կույս Մարիամից ինչպես դրա ապացույցն է ավետարանում հիշատակված այն փաստը որ հեթանոս մոգերը երեք որոնք ներկայացնում էին երկրների թագավորներ իմաստությամբ ահա գիտեին փրկչի ծննդյան մասին եւ ահա եկան հարգանքի տուրքը մատուցելու մի կողմ ազտեկների թագավորը Մոնտեզուման տեսիլով տեսել էր փրկչի ծնունդը եւ գիտեր Քրիստոսի գալստյան մասին մինչեւ իսպանացիները կհայտնվեին ամերիկյան մայրցամաքում նույնքերպ հեթանոս կայսեր Կոստանդիանոսը տեսավ Քրիստոսի տեսիլը Երբ որ ինքը հեթանոս էր այն ժամանակ կռիվների մեջ եւ ստացավ բոլոր այս ուղությունները անգամ խաչի դիզայնը որով նա հաղթեց իր ճշտամիներին Հիսուսը մարմնով ծնված է մասոնական այս դիվահարված լուցիֆերականները ստում են Հիսուսը մարմնով ծնվեց եւ ժամանակակից պատմաբանները վկայում են այդ մասին Էսքիլոս Պրոմեթեոսը մեր թվականությունից առաջ 600 թվին գրում է մի փնտրեք որևէ վաղճան ավելին այս անեսքին մինչև որ Աստված հայտնվի որ իր գլխին ընդունի ձեր սեփական մեղքերի չարչարանքները տեսեք Բաբելոնի անկման ժամանակ է սա 600 տարի առաջ մեր Քրիստոսից այսինքն մարդիկ մեղքերի ծանրությունից մարդ արարածը իր խղճով իր բանականությամբ հասկանում է դրա ծանրությունը եւ գիտե որ դա այդպես պիտի չմնա Վիրգիլիոսը իր 4-րդ էկոլոգիայը մեր թվականությունից առաջ 20 թիվ Այժմ կույսը վերադառնում է մարդկային նոր ցեղ է իջնում երկնքի բարձունքներից երեխայի ծնունդը ում հետ մարդկության կամքի երկաթե դարաշրջանը ավարտվում եւ սկսվում է նրա ոսկե դարաշրջանը Հիսուս Քրիստոսի մարմնական ծնունդը դա մի տիեզերական երևույթ է Ահա Չինաստանում գրանցված իրենց վկայություններից Չեո Վանգ դինաստիայում 24-րդ դարում 4-րդ լուսնի 8-րդ օրը հարավ արևմուտքում հայտնվեց մի լույս, որ լուսավորեց թագավորների պալատը։ Միապետը հարվածեց միապետը այդ շքեղությունը տեսավ եւ Այսինքն լուսավորվեց նրա պալատը եւ ինչպես է երկնային լույսով եւ նա հարցակնում էր իմաստուններին թե դա ինչ է եւ իմաստունները նրան ցույց տվեցին գրքեր որ ասում է որ արևմուտքում պետք է լինի մեծ սուրբի երկնային հայտնությունը եւ մեծ կրոնը պետք է ներդրվի երկրներում Ահա Պլատոնը եւ Սոկրատեսը երկուսն էլ խոսում էին լոգոսի եւ համընդհանուր իմաստունի, այսինքն բանականության ապագայի մասին, գալիքը, Սիսերո։ Հին մարգարեների եւ սիբիլների խոսքերը թագավորի մասին, որին մենք պետք է ճանաչենք փրկվածի մասին, ակնկալությամբ հարցրեց Քրիստոսը Հիսուս Նազովրեցին աշխարի փրկիչը Աստծո որդին ծնվել է մարմնով եւ կան շատ պատմաբաններ որոնք հաստատում են այս փաստը Սամարացի Թալասը
Գրում է 52 թվականին, մեր թվականության Կորնելիոս Տակիտոսը 53-ից 112 մեր թվականության, Սուետոնիոսը 69 թվական մեր թվականության, Պլինյոս Կրտեսը, Պլինյոս Կրտեսը 61 թվականին, Պլավիոս Հովսեփիուսը, Լուկիանոս Ամոստացին, Ջուստին Մարտիրոսը եւ վերջապես հրեական Թալմուդը Եաշուն կախաղան հանվեց։ Մահապատիժը կատարելուց 40 օր առաջ մի ազդարար եկավ եւ լաց եղավ։ Եվ նա կախաղան հանվեց Պասովերի նախորեին։ Արդյոք նա է գայթակղիչը։ Սակայն Եհոշուայի հետ ամեն ինչ այլ կերպ էր, քանի որ նա կապված էր կառավարության հետ կամ թագավորական։ Մեր ռաբիները ուսուցանում էին, Եհոշուան ուներ 5 աշակերտ՝ Մաթիա, Նակա, Նեզեր, Բունի, Թադեա եւ այլն։ Ահա, մեզ հայտնի է նաեւ իրենց դիվական սեկտաներից որոշակի մանրամասներ։ Սա գնում է դեպի խելագարություն, սիրելներս, բայց մենք պետք է մոտորապես հասկանանք այս լունատիկների, այս լուսնոտների արարքները։ Նրանց միջուկը կոչվում է Nexus։ Այն թագնված կենտրոնը, որտեղ ոգեկոչում են գերբնական կործանարար ուժերին։ Դա նման է մութ փոսի, այսինքն black hole։ Տեսերական այդ black hole, ինչպես ենք ասում։ Սև խորոչ, այո, սև խորոչ է դա, որտեղ իրենք մտնում են եւ այնտեղ երբեք դուրս չեն գալիս, եւ այդպես նաեւ իրենց անդամներն են, մեկ որ երթվում են այդ Nexus-ի վարպետին։ Այն ունի երկու աղբյուր եւ մուտքի ուղիներ. Պարապոլիտիկա, թաքնված քաղաքական միավոր, որն ունի Վատիկանի նկուղը որպես նոր դարաշրջանի լուսավորություն, խարիզմա, որը համընդհանուր հոգևոր հիերարխիա ստեղծում է այդ մեկ աշխարհի կրոնը, օգտագործելով Սուտ Պապի հեղինակությունը։ Բայց բոլոր աշխարհի կրոնները դիվական եւ սուրբ նաեւ Հիսուս Քրիստոսի փրկության եկեղեցու բոլոր խորհուրդները ոչնչացնելով նրանք ստեղծել են մեկ աշխարհի կրոնը։ Մյուսը խորը քաղաքականություն արմատավորված իր ծառով եւ ճյուղերով։ Վերջինը ունի իր 3 օպերատիվ թևը։ Սինխրոնիզացնել բոլոր սոցիալական ոլորտները, բերելով զանգվածային անգիտակցություն հոգեբուժական դեղամիջոցների միջոցով մարմնական շեղումների միջոցով կանխարգել է մարդու բանականության աշխատանքը, կապել նրանց սատանայական մտքերին, կախվածություն տարբեր տեսակի խաղերին, սննդին, սեփական մարմնին և այլն։ Երրորդը՝ խորը քաղաքականության ստվեր deep politics, բնական արտացոլումը, որն ապահովում է հակառակորդ ուժեր, քաոսի ավերվածությունների, վախի, հիստերիայի տարածում հասարակության մեջ։ Դրա օրինակը քաղաքական ճիշտ մոդելն է օրինակի համար։ Հակասեմիտիզմը եւ սեմիտիզմը երկուսն է իրենք են ստեղծել։ Մարդը ռասիստ չէ, բայց հա իրենք ստեղծում են այս մոդելները, հիմա էլ այդպես է Black Life Matters, ինչպես տեսնում եք, սա սցենար է, որը բերում են այս հակառակ իրարամերժ ուժերը սոցիալական խավերի անստաբիլություն ստեղծելու համար։ Եվ ահա Հոլոկոստը դա հրեա ժողովրդի, անմեղ ժողովրդի կոտորած էր իր պատճառով եւ հետեւանքով, դա նույնպես մոդել է,
որը շարունակական է եւ արդեն սոցիոլոգների կողմից գնահատված դրա ինտենսիվությունը, էֆեկտիվությունը մարդկային զոհաբերությունները պատերազմներում զանգվածային սպանություններ, կրակեն բացում իրենց ագենտները, համաշխարային աղետներ, էթունեզիա, աբորտի օրինականացում, միասեռական ամուսություններ եւ այլն։ Ահա իրենք սովորում են նաև պրիմիտիվ սոցիալիստներից, ինչպես Լենինը։ Կրկնիր սուտը եւ այն դառնում է ճշմարտություն։ Նրանք սա միշտ ցիտում են։ Եվ հա Ջոն Լենոնի ասենք մի երգը, պատկերացրեք, որ դրախտը չկա, մեզնից ներքև դժոխտը չկա, մեր վերևում միայն երկինքն է, պատկերացրեք, որ երկրներ չկան, սահմաններ չկան, ոչինչ չկա սպանելու եւ մահանալու համար եւ չկա անգամ կրոն։ Ահա ամբողջ պաստորեն իրենց նեո հեթանոսության եւ նեո կոմունիզմի դարաշրջանը, որը կոչվում է ակվարիումի դարաշրջան, որի մեջ ենք հիմա, եւ ամեն մարդու պարտականությունն է սա հասկանալ, անալիզ անել, մանավանդ քրիստոնյաներից, եւ ինչպես ասում է, անգամ ընտրյալները պետք է մոլորվեն, սակայն այն ընտրյալները, որոնք արթուն են եւ նրանց գոտին կապված է, ինչ են շակում գոտին կապված, ինչպես Տեր ասում է, գոտիդ մի միշտ պահեր, այսինքն մշտապես հոգեվոր պատերազմի մեջ ես դիվական ուժերի հետ, եւ դու միշտ հաղթելու ես, իմացիր, եւ գոտե պնդվիր։